Երևան-Սևան ավտոճանապարհին այսօր խոշոր վթար է տեղի ունեցել։ Ծովագյուղի խաչմերուկին բախվել են Ford Magnishi եւ Իջևան-Երևան երթուղին սպասարկող ԳԱԶել Magnishi ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 12 մարդ է տուժել, նրանցից 11-ին տեղափոխել են Սևանի բժշկական կենտրոն, 1-ին Դիլիջանի։ Սևանի բժշկական կենտրոն տեղափոխվածներից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, երկուսը հեռացել են առանց բուժօգնություն ստանալու։ Մյուսները սալջարտեր, գլխի ծնկի կտրած վերքեր ունեն, ժամ հետազոտվում են, տուժածների մեջ երեխաներ չկան։